Նորից մանկացել, միամտացել ու ջերմացել ենք։ Սպասումը մեր փաթեթավորված տարբեր անունով, բայց միևնույն է, մտքում հրաշքն է։ Հրաշքով լինել ամենուր խաղաղ։ Ու խաղար մեզ հետ կյանքը, լավ կատակ։ Առանց ավելորդ փորձությունների։ Ապրեինք բոլորով ոսկե քաղաքում, սև ոսկու դաժան մոլուցքից հեռու։ Կանաչ դիրույթում։ Առանց կանաչի երկրպագության։ Այլ առողջ մտքի, հավատքի, գրքի։ Սպասումը մեր փաթեթավորված տարբեր անունով, բայց միևնույնն է, մտքում հրաշքն է։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։